Brooklyn, Resti, Gria. Ես ու դինը բաթրո, ես ու դինը բաթրո, դինես ու անտխով խելի. Հատա, հատքնորդա, նինյան միտխա, բանամուրը դանտխով, թորի ագամ ուղոբի։ Հատա, դարատուկարը մողքրիվեր աղաս կրիատի ուղովով։ Հագոս խետա թումքով եպիտ թիատ սախի ուպաշի, դա ռագմինդա թիատուշ։ Հոգլետ, մետա չեն ման պեկոնար ման ուղուկան, ու լասատի սպեկտակլի դավուս էրետ, ռոմելի չեխեվա չեմ իտան ինյաս կանլին ծխորեպաս։ Եթե դավուս Շատ ասաց մաս ժերը, չացմուլ նիղաբի ուս։ Ինի համիցուս որ մոտիս ուկա սպեկտակ ձեր։ Հոլոտ։ Հա իկն է բարոգոր իկն է բայգարից։ Հան ես պիրսակրավի ձան սիմբոլ ուրի է, միտարով նինի ես դետիս դանատ Վիսոդ իրոն մարդո մի արուղլի դիամխես, դա մի խանի։ Մաշին ոտ հեվզեպատ գադա իկսնեն դա այի ախլաս իկտացուրով։ Մի դա ռախտ է մոտ հավանդում, ծալի է, մին դա վիցոտ է մագրամ մարդո կամիջ էրտում։ Չէ մարդո արխա։ Մոտի կատ աղտատ, իկնեմ ծալի դա ուղտես։ Շենտան ինկլապտեր մի դա ինգությում, ավոլի թե կատասավորեք ունի միտրով սողջերը, մարգան տխես, եղթե առայիս, իձ են չոն ուղլի միտամխես, ուղլի դիտկտելից խորել, դինճատ, հուտուն է միտ, դա բջեր ուդարում էր տխեսաց մի վիխըպ չույն կալ պետետ իս, հասաց իշույատատ պետավեն խոլնի ադամիան է, չույն տավ կարգետրի ալուրը սամպարոտով իկորետ պետեն երեպ, կանույից արետ միծա պեղ կոշ, դա կատարոշուտ շավոց կոշ, ռոմլի սիպնել եմ, արձերթի Միսից գիվերկավի կես սանութեի բոտում բրոտ իս սասվա որ իրացամ խիս մողունից գնուկ էրկով։ Չույն գիրոգոց նինդա թեուսևի սանդանութակ կավոգ ձերպցուրված։ Չեմ թյուսախով ոլապետի կասակեպիրում։ Միախոմ շիտատոր